Sembor Antial Tari Grakan Tapan Mijotsarman Ntatskum Hayastanum er Takavorakan Palate Ashkhatakitsi Yatsek Patsokhan vorë vor aitselelov Akademia Tsutsasrah tesel er Nareki Simulacrum nakhagitsa anchap havanel yev patkeragirkh tarel er Varshava aindegh Takavorakan Palatum nerkayatsrel yev Takavorakan Palati tnorinutyuna ցանկություն էր հայտնել այդ ցուցադրությունը ունենալ իրենց մոտ եւ այդպիսով իսկ Նարեկ Ավետիսյանը ստացել էր հրավեր մասնակցության Թագավորական պալատում իր ցուցադրությունով եւ մշակույթների երկխոսություն հիմնադրամը ձեռնամուխ եղավ այդ նախագծի իրականացմանը կարևորելով հայ ժամանակակից արվեստի ներկայացումը Հայաստանի սահմաններից դուրս Եվ սույն թվականի հոկտեմբերի 12-ին Վարշավայի Թագավորական պալատում բացվեց Սիմուլակրում նախագիծը։ Հայաստանի կողմից ներկայ էինք մենք, Նարեկ Ավետիսյան, ես որպես հիմնադրամի նախագահ, կազմակերպչական առումով Վարշավայի Թագավորական պալատի տնորինությունը արել էր ամեն բան, որպեսի հնարավորինս լայնածավալ ներկայացվեր հայ ժամանակակից արվեստը լեհ հասարակությանը։ Պետք է ասեմ, որ սա առաջի հնարավորությունն էր լեհ հասարակության համար ծանոթանալ հայ ժամանակակից արվեստին, իսկ Թագավորական պալատում ընդհանրապես, որովհետև այնտեղ երբևիցե ժամանակակից արվեստ մուտք չէր գործել։ Եվ պետք է ասել, որ սա շատ ենք օգտագործում այդ աննախադեպ և բացառիկ բառեր, բայց այս դեպքում իրոք այդպես էր, հենց տնորինության, Թագավորական պալատի տնորինության կարծիքն եմ ասում և արձագանքը, որ ի շնորհիվ Սիմուլակրում նախագծի Թագավորական պալատ մուտք գործեց ժամանակակից արվեստի նախագիծ։ Եվ որը հիմք է ծառայելու հետագայում Թագավորական պալատում պարբերաբար ժամանակակից արվեստի ցուցադրություններ անելու համար։ Հետագայում պատրաստ եմ պատասխանել բոլոր հարցերին, իսկ հիմա ձեր թույլտվությամբ փոխանցեմ խոսքը Նարեկին։ Տվեք ողջունել։ Ասեմ, որ իսկապես հանդես անցավ շատ հետաքրքիր, որովհետև ինքը վայրը անչափ հագեցած էր մշակութային պատմական շերտերով և նման վայրում ունենալ նախագիծ, որը ինքն էլ ունի իր մեջ շերտեր, դա արվեստագետի համար կարծում եմ շատ հետաքրքիր երևույթ է։ Եվ հետաքրքիր նաև այն է, որ ամեն անգամ Ակրումը նորովի ես տեսնում, ինչ-որ նոր պայմաններում, նոր միջավայրում, ինքը Վարշավան ակրկրագույն քաղաքներից ես կարծում եմ, և լեհերի ադրությունը հայերի հանդեպ, նրանց հետաքրքրությունը մեծ է, և գնալով կարծես մեծանում է նաև հայկական ժամանակակից արվեստի հանդեպ։ Վահան Արծրունու գրած երաժշտությունը հատուկ այս նախագծի համար ինքնուրովի կարելի ասել մի հնարավորություն էր, որի միջոցով նրանք էլի ուզում էին ծանոթանալ մեր կոմպոզիտորների հետ և ժամանակակից և դասական, մի խոսքով նաև եղավ հանդիպում արվեստասեր հասարակության հետ, որի ժամանակ ես փորձեցի պատմել հայ արվեստի մասին, որովհետև նախագծի մեջ կան հայ հեղինակներ, դա ուղղակի այսպես առիթ եղավ, նրանց միջոցով ավելի մանրամասն եմ կոնկրետ ժամանակահատվածների, անհատների մասին։ Խոսքով կարծում եմ նման նախագծերում ուղղակի որ կան, ինչպես կրկնեցի, ինչ-որ շերտեր մշակութային, դա հնարավորություն է հանդիսանում նաև խոսել այդ մասին, ներկայացնել ավելի լայն, ինչպես ասպեկտով, էլի։ Հարկե։ Արմենի է, պան Ավետիսյան, կարող եք ասել, արդեն
արձագանքներ կան արդեն։ Մեզ ինչ-որ պարբերաբար կուղարկեն ինֆորմացիա, բայց մենք որ տեղում էինք բացումից հետո, ասացին, որ հոսքը բավականի մեծ է, ասուլիս եղավ նույնպես այնտեղ, մամլու ասուլիս, և լրատվամիջոցներով ներկայացվեց, լեհական համալսարան հեռուստատեսությամբ եղավ նյութ, կարծում եմ այդ առումով նորմալ եմ, ավելի մանրամասներին ընթացքում կծանոթանանք։ Ուղղակի կարծում եմ, որ վառապացույցը, որ ցուցադրությունը ունեցավ հաջողություն, այն էր, որ ի սկզբանե նախատեսված էր ցուցադրությունը ունենալ մինչև նոյեմբերի 25-ը, սակայն բացումից հետո 3 օր անց տնօրինությունը հայտնեց այն մասին, որ իրենք ցուցահանդեսը պահելու են Վարշավայի թագավորական պալատում մինչև հունվարի 15-ը։ Այսինքն սա արդեն իսկ վկայում է այն մասին, որ այդ բացումից հետո այնքան էր հոսքը և հետաքրքրությունը, որ տնօրինությունը անմիջապես փոխեց իր նախնական պայմանավորվածությունը և ցուցահանդեսը արդեն իսկ Վարշավայում պետք է ներկայացվի մինչև հունվարի 15-ը։ Եմ ուղղակի, եթե թույլ կտաք, մի փոքրիկ ճշգրտում ուցնեմ, ամբողջ շարքը արված է միայն մարգարտի ականջով աղջիկը կտավի հիման վրա, այնտեղ ջոկոնդա չկա, չէ, ուղղակի ոճերը կան, տարբեր արվեստի, այդ թվում նաև Լեոնարդո դա Վինչի, երևի այդ պատճառով է նույնությամբ են ներկայացվել, որովհետև նպակից հետո ակադեմիա պատկերասրահում Երևանի, երբ տեղերից մեկը տեսավ այս նախագիծը, պատկերացրեց, որ այն նույնությամբ պետք է նաև Վարշավայում ներկայացվի։ Ինչ վերաբերվում է ինչ-որ հետագա փոփոխությունների, լրացումների, կա գաղափարներ կան արդեն, կարծում եմ կարող եմ ասել, որ այն պետք է ավելի զարգացում ունենա, պարզապես այդ մասին դեռ մի քիչ վաղ է խոսել։ Հաճախ հարցնում են, ես կրկին փորձեմ պատասխանել, ցանկացած նկարիչ երևի ունի իր հայեցողությունը, ինչ-որ սուբյեկտիվ հարց է դա, և դասական արվեստում ինքը ամենահետաքրքիր հեղինակներից է և կարծում եմ դեռ քիչ հետազոտված։ Եղել են, գիտեք, արվեստագետներ, օրինակ Սալվադոր Դալին առաջիններ, որ Վերմեերի հանդեպ ուշադրություն դարձրեց, այսինքն նրա մեջ մեկ այլ շերտ բացահայտելու, և դա պատահական չէ։ Կային նկարիչներ, ինչպես Վելասկեզը, որ շատ արվեստագետների են ոգևորել, հա, պես էլ Վերմեերը, համար համենայն դեպս։ Պան Ավետիսյան, արդեն կա ծրագրեր, հետագա Սիմուլակրումը որտեղ կա։ Կան ծրագրեր, բայց երևի Հարությունյանին խնդրենք պատասխանի։ Շնորհակալ եմ երկու հարցերի համար էլ, նախնական պայմանավորվածություն կա հունվարի 15-ից հետո Սիմուլակրում նախագիծը ցուցադրվելու է Բերլինում, մեր հայրենակից Հարություն Գալենցի ցուցասրահում, որը որ Հարություն Գալենցի թոռն է և ապրում է երկար տարիներ շարունակ Բերլինում,
Berlinից հետո Simulacrum-ը շարունակելու է իր ճամփորդությունը Գերմանիայի Բոն քաղաք եւ արդեն իսկ նախնական պայմանավորվածությունը ձեռք բերվել Դանիայի Կոպենհագեն մայրաքաղաքում իրենց կենտրոնական մշակույթի պալատում ցուցադրելու համար։ Ինչը վերաբերում է Վարշավային, պետք է ասեմ, որ դեռ ցուցադրությունը չբացված, դեռ բացման արարողությունը տեղի չեր ունեցել, արդեն իսկ հետաքրքրությունը այնքան մեծ էր, որ նախագիծը ստացավ հրավեր, այսինքն ցանկություն եղավ ցուցադրել նախագիծը Բրազիլիայի Սան Պաուլո քաղաքում, ինչը իրոք շատ ուրախալի էր եւ պարզապես հիմա այսպես ասում եմ, բայց միևնույն ժամանակ մտածում եմ, որ դեռ վաղ է խոսել, ավելի լավ է անել հետո այդ մասին խոսել, բայց քանի որ ոգևորվածությունը եւ ուրախությունը այն այս հարցի վերաբերալ, որ այդպիսի ընդունելություն է եղել եւ այդպիսի ջերմ վերաբերմունք, այսինքն հենց տեղում առաջի հրավերը դա եղավ Բրազիլիա Սան Պաուլո, մենք այցելեցինք մեր այնտեղ լինելու ընթացքում Լուբլին քաղաքը Լեհաստանի, որտեղ որ եւս մի քանի հասարակական կազմակերպությունների եւ ցուցասրահների տնօրենների հետ ունեցանք պայմանավորվածություն, նաեւ Simulacrum-ը հավանաբար կշրջի Լեհաստանի մի քանի քաղաքներով, որոնք որ ներկայացնում են իրենց մշակույթի ժառանգության կենտրոնները, եւ լեհական երկու քաղաքները նույնիսկ գտնվում են ՅՈՒՆԵՍԿՕ-ի ուրեմն հովանու ներքո, պարզապես անունները ցավոք չեմ կարող այսպես չեմ հիշում, նույնիսկ չեմ Կազեմիր եւ Բուն Լեհաստանում արդեն իսկ 3 քաղաք կա, որտեղ պետք է ցուցադրվի, իսկ ինչպես ասեցի, արդեն Լեհաստանից դուրս դա առաջինը Գերմանիան է եւ հետո Դանիան։ Ամբողջը, որտեղ սա կոնցեպտուալ խնդիր է, ոչ թե անհատական ոճի խնդիր է, բայց դա էլ կար շարքի երկու աշխատանք, որոնք նշված են 20-րդ դարի անհայտ նկարչի որպես ստեղծագործություն եւ 21-րդ դարի, այսինքն դա էլ է Simulacrum, բայց պատկերացրեք, եթե ես պատկերացնեմ, եթե ինքս լինեի էքսպրեսիվ աբստրակցիոնիստ, ինչպես կնկարեի անձնական ոճը, որը ուզես չուզես գա կա եւ գալիս է ժամանակ առ ժամանակ հայտնվում է քո արվեստում։ Ինձ համար մի բան է, որ ես չեմ ուզում ինձ կլանի ամբողջովին, ես ուզում եմ նրա հետ աշխատ համագործակցել այդ ոճի, ոչ թե լինել նրա գերին։ Նաեւ հա երրորդ ես փորձեցի ինձ ամենահամեստ դերը տալ, կատարողի դեր, այս դեպքում էլ ինչ-որ մեկը կարող էր, չէ՞, այդ ֆիլմից դիմանկարը նկարել, 33, մեծ սիրով, ինչ որ անում եմ, ցավոք Վահանի հետ չի լինի, բայց հետագայում մեծ սիրով։ Ձար 11 թվականի ապրիլին, երբ իդեպ եւս Simulacrum-ը կարծես թե այսպիսի մի դեր է իր վրա, ավելի շուտ ճակատագիրը այնպիսին է, որ առաջի անգամ է ամենտեղ Հայաստանը ներկայացնում, այսինքն ի շնորհիվ Simulacrum-ի 2011 թվականի Ժնևի ժամանակակից արվեստի տոնավաճառի ժամանակ Հայաստանը ներկայացվեց Ժնևի Պալ Էքսպո տոնավաճառում, որտեղ որ Հայաստանին հատկացվել էր առանձին տաղավար, ինչը որ հազվադեպ է լինում, եւ
ես ասել եմ այդ մասին Ժնևի տոնավաճառից հետո, որ տաղավարը այցելել էր Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը և յուրաքանչյուր կտավի շուրջ 33 կտավի վերաբերյալ մանրամասն ակնկալում էր տեղեկություն, և ես շատ մանրամասն այդ ամենը ներկայացնում էի, երկու անգամ Ժնևում Սիմուլակրումի տաղավարը այցելեց Շարլ Ազնավուրը, որը որ հիացել էր նկարներով, անգամ ցանկություն էր ցուցաբերել ձեռք բերելու աշխատանքները, այնպես որ Ժնևում հենց Սիմուլակրումի շնորհիվ հայ ժամանակակից արվեստը ներկայացվեց, որովհետև մինչ օրս Ժնևի այդ տոնավաճառը ունի շատ բազմազան պատմություն և երկարատև, բայց հայ արվեստ երբևիցե չէր ներկայացվել։ Ժամանակակից արվեստի տոնավաճառ, անգլերեն դա Art by Ժնև, հենց այդպես էլ իրար հետ գրված Art by Ժնև։ Եվ այդտեղ դա մի ամբողջ համալիր է, որտեղ որ առաջի հարկում գրքի տոնավաճառն է, եթե հիշում եք անցյալ տարի Հայաստանը հյուր էր գրքի տոնավաճառում, և վերևի հարկում ժամանակակից արվեստի տոնավաճառն է լինում, որի մասին որ Հայաստանում որևէ մեկը չգիտեր։ Դա շատ այսպես պատահական իմացանք այդ մասին և հայտ ներկայացրեցինք մասնակցության։ Ազնավուրը ցանկություն հայտնեց, բայց դեռ ոչ։ Արդեն վաճառել են մի քանի։ Այո։ Են, շատ եք ուզում իմ։ Եկ այդ անհայտ ոճի, որ երևի է, Ռաս, Սեզան, Ռո, Յավլենսկի, ացելի, այսքան։ Է, Սիմուլակրումի կոնցեպցիան ինձ թույլ տվեց ամենայն դեպս, որ ես լինեմ շատ ազատ, այսինքն ես ինքը որ պատճենի պատճեն գաղափարը ունի, չէ։ Ես կարող եմ ամեն անգամ նոր տարբերակ անել, թե բացարձակ ճշգրիտ պատճենի մասին չի խոսքը, որ ես ինչ-որ տանջվեմ ինքս ինձ վերարտադրելու, այլ շատ ազատ անդադար ապրող օրգանիզմ է։ Հա։ Արվում է ծածկի մեջ։ Հա։ Հանդես է, թագավորական պալատը պետական համակարգ է, այնտեղ վաճառք չպետք է լինի, բայց հանդեսից դուրս, այսպես ասած, կարող է պայմանավորվածություն։ Նրանք ցուցադրվում են, հետո կհամալրվում են։